Zokanchi. Ահա ինչպես նա յուղեց իր փեսային։ Խնդրեմ։ Սա արդիական է եւ գրականությունը լիարժեք ներկայացնում է այստեղ։ Այո։ Սկզբից փեսաներին յուղում են, իրեն ծով են անում, հետո դաղում են։ Հասկացա։ Հասկացա։ Լավ, պրոֆեսոր Նախը մի հարց։ Ինչ է Զոնքաջը։ Աշխ։ Աշխ։ Աշխ գիտես ինչ։ Ոչ։ Աշխ դա Զոքանչը դա այսպես ավելի ցանկանալի քեզ մոդեռն ներկայացնել։ Աշխ է։ Աշխ։ Այդ աշխք։ Աշխարք։ Աշխգ։ Ես չգիտեմ ճիշտ։ Գմ դմբ։ Ես այդ բառը չեմ լսել, ցանը չի։ Ներեգություն, բայց եթե կուզեք հարցս կփոխեմ, ով է Զոնքաջը այս դեպքում։ Զոքանչը ինչ է իրենից ներկայացնում։ Վտանգավոր մարդիկ են Զոքանչները։ Ես ասեմ ձեզ երիտասարդ դուք իմացեք, գիտակցեք, դա իմ երկար ուսումնասիրությունները թույլ տվեցին, որ ես ձեզ տեղյակ պահեմ եւ ասեմ, որ Զոքանչները դրանք ուղղակի վտանգավոր երևույթներ են։ Բայց չէ, որ ինչ տարբերություն, ծնողը մնում է ծնող, դա ասենք գիտեք ինչ, դա կարելի է ընդունել, որ ծնողը մնում է ծնող, բայց եթե ծնողը քիթը խոթում է ամենուրեք, դա արդեն դառնում է վտանգավոր ծնող։ Եվ Զոքանչ։ Զոքանչ, այո։ Հասկացա։ Վտանգավոր մարդիկ են։ Լավ, եթե դուք Զոքանչ ունեք, այո։ Զգուշացեք դրանից, օրերից մի օր վտանգ կգա պայմանորեն։ Լավ, շնորհակալություն խորհրդի համար։ Լավ, մյուս հարցը հետևյալը կլինի. այ ինչ անել, ինչպես փաստորեն սիրել Զոքանչին, ենթադրենք։ Եթե հնարավոր չէ Զոքանչին սիրել, երբեք դրանք ուղղակի այսպես փիլիսոփայական խոսքեր են կամ ընդհանուրաբար մարդիկ կան, որ ասեն, ես իմ Զոքանչին շատ եմ սիրում, ծնդացի մեկն է դա, ծնցվել կարելի է, ինչպես կարելի է Զոքանչին սիրել։ Հա, ես չեմ հասկանում, ինչպես կարելի է սիրել մի մարդու, որը վտանգավոր է։